Եվ այսպես ուշադրություն ամերիկյան իշխանությունները Հայաստանին և ոչ միայն Հայաստանին մի շարք պետություններին մեղադրում են Ռուսաստանի դաշնություն հասցնել տարբեր ապրանքներ, որոնք Ամերիկայի կողմից արգելված են ներմուծել Ռուսաստան, այսինքն այդ ապրանքը ներմուծվում է ոչ թե Ռուսաստան, այլ օրինակ Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետությունից էլ օգտագործելով Վրաստանի ցամաքային սահմանը ուղևորվում է տվյալ ապրանքը դեպի Ռուսաստանի դաշնություն, այսինքն եթե Կոկակոլան արգելված է Ռուսաստանում, Կոկակոլան չի մտնում Ռուսաստան, հենց իրենց այն ուղություններով, որը օրինական է, դրանք Ռուսաստանի դաշնություն հասնում են տարբեր այլ ճանապարհներով, եւ այդ տարբեր այլ ճանապարհները ամերիկյան հատուկ ծառայությունների կողմից բնականաբար բացահայտվել են, եւ տվյալ երկրները Ամերիկայի աչքից առաջին դեպքում նախընկնում են, հետո Ամերիկան մտածում է այդ երկրներին պատժելու մասին, որովհետեւ սա իրենք մտածում են, որ նախ հարված է իրենց, որովհետեւ եթե ես սա արգելել եմ, որ պետք է գնա Ռուսաստան, ուրեմն ոչ մի պետություն նման իրավունք չունի Ամերիկայի կողմից արգելված ապրանքը հասցնել Ռուսաստանի դաշնություն, եթե դա արտադրվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հայաստանի Հանրապետությունը ինքը հանդիսանում է նաև Եվրասիական տնտեսական միության անդամ, որը Հայաստանի տալիս է մի շարք արտոնություններ Ռուսաստանի, Ղազախստանի, Բելարուսի եւ մի շարք այլ պետությունների հետ աշխատել տնտեսական այս ազատ գոտում, եւ բնականաբար արտահանում է եւ ներմուծում է այս շրջանակներից ավելի ձեռնտու է, եւ այս շրջանակներում նաեւ այդ ամեն ինչը, ինչը որ արգելված է, պտտվում է բացի միայն Ռուսաստանի դաշնությունից, եւ այս շրջանակն է, որ Ռուսաստանին ապահովում է արգելված ապրանքները։ Ռուս-ուկրաինական պատերազմին վերաբերող պետք է նշենք, որ այս պատերազմը ավարտվելու միտում չունի, որովհետև տվյալ պատերազմը սկսվել է այլ նպատակների համար, իսկ Ռուսաստանի դաշնությունը այդ որ ժամանակին առաջ էր գնում էր մինչև Կիև, հասել էին մինչև Կիևի մատույցներ, իսկ այսօր որտեղ է գտնվում Ռուսաստանի զորքերը, բավականին հետ են քաշվել, եւ բնականաբար եթե հետ են քաշվել, ուկրաինական զորքերն են առաջ մղվել, եւ իրենց ուժի գործադրման արդյունքում ռուսական զորքը իրենց պաշտպանության նախարարությունից ստացել է հետևյալ հրամանը, որ առաջ գնալու տեղ չկա, ուկրաինացիները գրոհում են, պետք է հետ քաշվել ինչ որ նախապատրաստված դիրքեր, եւ այդտեղից մարտը շարունակել դիմադրել, ապա չեզոքացնելով ուկրաինական գրոհը, հակահարցակման արդյունքում վերահաստատվել հետևյալ դիրքերում, որտեղից որ պետք է իրենք նահանջեին։ Ստացվում է հետևյալը, տարածքային ինչ-որ պատերազմական դաշտ գոյություն չունի, որ այդտեղից պետք է իրենք որոշեն հաղթողին, դեռևս իհարկե, եւ հետևյալն է դուրս գալիս, տվյալ պատերազմը կշարունակվի այնքան, մինչև այս երկրներից մեկը ծնկի չգա։ Խոսքը տնտեսական կամ քաղաքական ծնկի գալու մասին է, որովհետև թե Ուկրաինայում, թե Ռուսաստանում գող չեն պատերազմի իրավիճակից ու արդյունքներից, Ուկրաինայի իշխանությունները մեռան Եվրոպայից, Ամերիկայից, տարբեր այլ կառույցներից փողեր վերցնելով, սա իհարկե դուր չի գալիս տվյալ երկրներին, որոնք իրենց սեփական ժողովրդի կողմից ձևավորած այդ բյուջեից մի մաս հատկացնում են Ուկրաինային զենք ձեռք բերելու կամ այլ օգնության նպատակներով, այս ամեն ինչը մի օր դադարելու է, որովհետև այդ փողերը հավերժ չեն։ Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք մինչև վերջ շատ կարևոր է, Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժը դա բավականին շատ ժամանակներ առաջվա գուշակություն է, որը հայտնի դարձավ ժողովրդին որպես Վանգայի կողմից գուշակություն, այո, հենց հայերի թշնամիների կործանումն էր Վանգան կանխատեսելու, դա տեղի ունեցավ Էրդողանի իշխանության ժամանակահատվածում, եւ այդ 100,000-ավոր զոհերը, որը տվեց Թուրքիան, մոտավորապես իրենց տվյալներով 100,000 եւ ավելի զոհեր, 5,000-ից ավելի շենքշինությունների փլուզում,
ռազմական կառույցների փլուզում եւ ֆինանսական մեծ կորուստներ ու այսքանից հետո դեռ մի բան էլ երկրաշարժերը Թուրքիայում շարունակվում են, այսինքն տեղի ունեցավ երկրաշարժ ուժգին, ավերեց այդ ամեն ինչը եւ այդ ամեն ինչից հետո երկրաշարժը էլի շարունակվում, էլի ցնցումներ, էլի աղետներ, էլի սպանություններ, ինչու սպանություններ, այլ ոչ թե զոհեր, որովհետև Էրդողանը լավ իմանալով, որ ցնցումները շարունակվում է, իր ժողովրդին թողում է փլատակների տակ։ Պատշաճ օգնություն չի տրամադրվում Թուրքիայի ժողովրդին, դրա համար էլ դուրս են եկել միտինգ են անում Թուրքիայի ժողովուրդը, Ստամբուլում տեղի ունեցավ մեծ քանակությամբ թուրքերի հավաք դեմ իրենց իշխանությունների եւ պահանջում էին, որպեսզի Էրդողանի իշխանությունը մեծ ուշադրություն ցուցաբերի աղետի գոտուն եւ համապատասխան օգնությունը, որը տրամադրվում է բավականին քիչ է եւ որևէ հարց չի լուծում այդ օգնությունը, եւ պարզ դառնում նաեւ մեկ բան, որ Թուրքիայի այսօրվա իշխանությունների կողմից ինչու չեն ձեռնարկվում համապատասխան քայլեր, որովհետեւ Թուրքիայի իշխանությունը այդքան ֆինանսներ չի նախատեսում օգնելու համար, իրենք ֆինանսները նախատեսում են, որ առաջիկայում հայտարարեն մրցույթ, տենդեր, թե ով պետքա կառուցապատի քանդված քաղաքները։ Կառուցապատման շուկայում հայտնի Էրդողանի որդին իր բիզնես կենտրոնը, որը զբաղված է շենքշինությունների կառուցումով, որի կառուցած շենքշինությունները երկրաշարժի ժամանակ առաջինն էին փլվել, այդ միլիարդավոր դոլարներ արժողությամբ տենդերը տալու են Էրդողանի որդուն։ Ահա, սա է պատճառը, թե ինչու Թուրքիայում ժողովրդին օգնություն չեն տրամադրում, թուրքերն էլ ոտքի են կանգնել, ասում են մեզ ավելի շուտ հայերը օգնեցին, քան մեր իշխանությունները, կեցեն հայերը, կեցե հայ ժողովուրդը, որ կանգնեց թուրք ժողովրդի կողքին։ Հայ ժողովուրդը միշտ էլ տարբերվել է, հայերի մեջ եղել են և վատերը, և լավերը, և շատ վատերը, դավաճան տեսակը, իհարկե այդ ամեն ինչը կա նաև այլ ազգերի մեջ, բայց մեր հայտնի հերոսներից մեկը, հայտնի հայերից մեկը ժամանակին ասել է, որ հայի տականքը մեկ այլ տականք է, որը ոչ մի ազգ չունի։ Եվ ես հայի տականքի շնորհիվ է, որ այսօր արևմտյան Հայաստան կա, Լեռնային Ղարաբաղ կա, ինչ որ Սփյուռք կա եւ այլն, ինչու կա, որովհետեւ այս ամեն ինչը արվել է հայ ժողովրդին բաժանելու համար։ Հայաստանի կողմից Թուրքիային ուղարկված օգնությունը տեղին էր, բայց նաև այդքան օգնությունը պետքա նաև տրամադրվի